Այս անգամ մեր դիտակետում Բունդեսլիգան է, եւ այսօր կանրադառնա Գերմանական լիգայում հանդես եկող ամենաթանկարժեք ֆուտբոլիստների տասնյակին։ Այսօրվա մեր թոփը բացում են միանգամից 3 ֆուտբոլիստներ, ովքեր 65 միլիոն եվրո տրանսֆերային արժեքով զբաղեցնում են 8-ից 13-րդ հորիզոնականները։ Այդ ֆուտբոլիստներն են Սերժ Գնաբրին, Ջամալ Մուսիալան եւ Լեոն Գորեցկան։ Բոլորն էլ ներկայացնում են Մյունխենի Բավարիան։ 4-ից 7-րդ հորիզոնականները զբաղեցնում են Բավարիայի եւս 3 ներկայացուցիչներ՝ Ալֆոնսո Դեյվիսը եւ թիմի նորեկներ Սադիո Մանեն եւ Մաթիս Դելիխտը, որոնց տրանսֆերային արժեքը կազմում է 70 միլիոն եվրո։ Նույնքան է գնահատվում նաեւ Բայերի կիսապաշտպան Ֆլորիան Վիրցի արժեքը։ Իսկ ահա ցուցակը գլխավորում են միանգամից 3 ֆուտբոլիստներ՝ Բավարիայի կիսապաշտպան Յոզուա Կիմիխը, Բորուսիայի ֆուտբոլիստ Ջուդ Բիլինգհեմը եւ Լայպցիգի հարձակվող Քրիստոֆեր Նկունկու։ Նրանց տրանսֆերային արժեքը գնահատվում է 80 միլիոն եվրո։ Նշենք, որ տասնյակում Բունդեսլիգայի գործող չեմպիոն Բավարիան ունի 7 ներկայացուցիչ, իսկ թոփում ընկած ֆուտբոլիստներից 5-ը գերմանացի է։